Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններն ավարտվեցին Դոնալդ Թրամփի հաղթանակով այսպիսով. Դոնալդ Թրամփը Միացյալ Նահանգների 45-րդ նախագահն է։ Փաստ, որը ամերիկացիների մի մասի համար մեծ անակնկալ էր։ Այս փաստը իհարկե հաճելի անակնկալ էր Թրամփի աջակիցների համար։ Ընտրությունները, որոնք սկզբունքային հարցերում բաժանել են ամերիկյան հասարակությունը, բազմաթիվ հրատապ հարցեր են բարձրացնում ամերիկյան քաղաքական դաշտում։ Մինչդեռ Միացյալ Նահանգների 45-րդ նախագահի առաջին խնդիրը հասարակության միավորումն է լինելու։ Now it's time for America to bind the wounds of division. Ժամանակն է, որ բոլոր հանրապետականները, դեմոկրատները, բոլորը միասնություն ցուցաբերեն որպես մեկ ընդհանուր պետություն։ Ես երաշխավորում եմ մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացուն, որ կլինեն բոլոր ամերիկացիների նախագահ։ Դա ինձ համար չափազանց կարևոր է։ Նրանց բոլորին, ովքեր իրենց ձայնն իմ օգտին չեն տվել, ես դիմում եմ խորհրդի և օժանդակության ակնկալիքով, որպիսի միասին աշխատենք և միավորենք մեր հզոր երկիրը։ This is so important to me. Թրամփի ելույթից րոպեներ առաջ հեռախոսային զրույցով վերջինիս շնորհավորել էր Հիլարի Քլինթոնը։ Թրամփը իր հաղթական ելույթը սկսեց Հիլարի Քլինթոնին ուղված շնորհակալական խոսքով, արժանապատիվ մրցապայքար վարելու համար։ Թրամփը իր ելույթը շարունակեց ամերիկան կրկին հզոր դարձնելու իր հայտնի կարգախոսով. Working together, աշխատելով միասին մենք կարող ենք իրականացնել մեր ազգի վերակառուցման եւ ամերիկյան երազանքի վերաիմաստավորման սպասված խնդիրը։ Ես իմ ամբողջ կյանքը բիզնեսի ոլորտում զբաղվել եմ նախագծերի եւ մարդկանց մեջ թաքնված ներուժի բացահայտմամբ։ Հենց դա եմ ցանկանում անել այսօր մեր երկրի համար։ Մեր երկիրն ունի հսկայական ներուժ, յուրաքանչյուր ամերիկացի լիարժեք կայացման հնարավորություն կունենա։ Մեր երկրի մոռացված քաղաքացիներն այլևս մոռացված չեն լինի։ Իսկ ինչ կանխատեսումներ են անում փորձագետները Թրամփի արտաքին քաղաքականության վերաբերյալ։ Ըստ Ամերիկայի արտաքին քաղաքականության խորհրդի փորձագետ Ստիվեն Բլանկի, Թրամփի հաղթանակը նշանակում է Ռուսաստանի ավելի մեծ ազդեցություն Կովկասյան տարածաշրջանում։ Հնարավոր է, որ Թրամփը թողնի Կովկասը Ռուսաստանի ազդեցության տակ։ Ես ասում եմ, որ նրանք կփորձեն պայմանավորվածության գալ, սակայն չկա երաշխիք, որ նրանց դա կհաջողվի։ Ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղին, Բլանկը չի ակնկալում Թրամփի մեծ ուշադրությունն այս խնդրին։ Միացյալ Նահանգները Մինսկի խմբի համանախագահ է եւ դեսպան Ուորլիքը շարունակում է այդ ուղությամբ աշխատել։ Կարծում եմ, դա կշարունակվի, սակայն ես չէի ակնկալի մեծ հետաքրքրություն խնդրի նկատմամբ։ Սակայն ըստ փորձագետների արտաքին քաղաքականությանն անցնելուց առաջ Միացյալ Նահանգների հաջորդ նախագահը իր ուշադրությունը նախ կսևեռի ներքին խնդիրներին։ Թերևս որպես նախագահ Դոնալդ Թրամփի համար առաջին խնդիրը ամերիկյան հասարակության միավորումն է։ Ինես Ամխիթարյան, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։